Varacağız. Դուք մասնավոր ընկերություն եք, թե մարսպետարանից եք? Մարսպետարանից եք, թե մասնավոր եք? Չէ, ճանշին մասնավոր չէ. Արմավինի մարսպետարանից եք դուք? Չէ. Որտեղ եք? Ով է ձեր ղեկավարը? Որտեղի ճանշին. Ճանշին? Հա. Բախիեք մի ամիս ու կես ես բանը փակում, մի ամիսը փոսել եք ստեղ. Բախիեք հիմա եք անի. Բախիեք ես նոր կանչը. Ախպեր մի ամիս ու կեսը քանդել եք, հիմա եք եկել, հիմա եք ով Ազևանը բորնը, ամեն օր Ազև չի եկել, կարեկակ մյուս օր անեք, հետ քորթոնը մնա. Մի ամիս ու կես ես, ճանապարհը քանդել են, Բագարնի ճանապարհը, ու այսպես թողել մնաց սիրան.